Դեֆոլտի ռիսկ չկա, այսօր խորհրդարանական ամբիոնից գլխավոր գանձապետ Ատոմ Ջանջուղադյանն էր փորձում փարատել պատգամավորների մտահոգությունները կապված պետական պարտքի մասին օրենքում կառավարության առաջարկած փոփոխությունների հետ։ Մենք որևէ ռիսկ դեֆոլտի այս պահին չենք կարող արձանագրել։ Գործող օրենքը թույլ չի տալիս, որ կառավարության և կենտրոնական բանկի վերցրած պարտքերը միասին, այսինքն Հայաստանի պետական պարտքը, գերազանցի երկրի համախառն ներքին արդյունքի 60%-ը։ Օրենքը սահմանափակում է նաև պակասուրդը, եթե պարտքը գերազանցում է ՀՆԱ 50%-ը։ Արտահերթ նիստով խորհրդարան բերված օրինագծով կառավարությունն առաջարկում է ողջ պետական պարտքի վրա օրենքով դրված սահմանափակումները տարածել դրա մեկ բաղադրիչի՝ միայն կառավարության վերցրած պարտքի վրա, հաշվարկներից դուրս թողնելով կենտրոնական բանկի վերցրած վարկերը։ Ատոմ Ջանջուղազյանը պատգամավորներին փորձում էր համոզել փոփոխությունը նոր պարտքեր վերցնելու համար չէ, որ կատարում են, այլ համապատասխանեցնում են երկրի օրենսդրությունը եվրոպականի և եվրասիականի հետ։ Հայաստանի վերաբերյալ վիճակագրությունը բարելավելու և ներդրողների համար ավելի հասկանալի պատկեր ներկայացնելու համար։ Այս մոտեցման իմաստով մենք բացառիկ չենք, այսինքն սա կիրառվում է և եվրամիության երկրների համար, կիրառվում է և ԵՏՄ երկրների համար։ Ընդդիմադիր պատգամավորներն անգամ վիրավորական համարեցին գլխավոր գանձապետի այս բացատրությունները։ Բարգավաճ Հայաստան խմբակցությունից Միքայել Մելքումյանն ասաց. Այսինքն ընդամենը, որպեսզի մենք վիճակագրության մեջ որոշակի ճշգրտումներ անենք, մենք արտահերթ ռեժիմով վերել ենք արտահերթ խորհրդարանի քննարկմանն ենք դրել։ Ոնց որ թե երևի դուք էլ չեք հավատում, թե ինչ եք ասում իմ կարծիքով։ Հակքարտուղար Արամ Մանուկյանն էլ վրդովեց կառավարությունից օրենսդիրների նկատմամբ հարգանք պահանջեց։ Եթե այստեղ եք ֆռասնելու, որ այստեղ սա տերմինների հստակեցման, վիճակագրության հստակեցման, կառավարության բառը արտաքին բառից տարանջատելու խնդիրը, կամ անկեղծ եղեք այս դահլիճում, ասեք, որ կա ֆինանսական ծանր պրոբլեմ, եթե չվերցնենք շատ ավելի ծանրա լինելու, բայց չի չգիտենք, որ պարտք ավելացնելու համար եք բերել, չգիտենք, որ դա հնա 20%-ի մեջ գնալով ավելանում է, պարոն Ջանջուղազյան, մեր նկատմամբ հարգանք ունեցեք։ Այժմ Հայաստանի պետական պարտքը կազմում է 4.6 միլիարդ դոլար, ըստ Ատոմ Ջանջուղազյանի դա Հայաստանի համախառն ներքին արդյունքի 44%-ն է կազմում։ Դեռ կարող ենք 1.5 միլիարդ դոլարի պարտք ներգրավել առանց սահմաններն անցնելու, ասում է Ջանջուղազյանը։ Հակքարտուղար Արամ Մանուկյանը թվեց կառավարության վերցրած վարկերը, որ դեռ չեն ընդգրկվել պետական պարտքի մեջ, նկատելով Հայաստանն այս օրինագծով սննկացման ճանապարհին կհայտնվի։ Սա երկիրը սննկացման ճանապարհին արգելափակուցը հանող օրենք է։ Արգելափակուց հանվեց մի հատ, որով օրենք սահմանափակում էր շատ պարտքեր վերցնել, որտեղ օրենքները աշխարհը այսպես է մտածում. կառավարությունները կարող են լինել փնթի, գող, կոռումպացված, որպես իրենք շատ համը չանեն, սահմանափակումներ կան դրա վրա։ Իրենք այս սահմանափակումը հանում են, որ էլի լինեն գող, էլի լինեն կոռումպացված, էլի լինեն Հայաստանը սննկացնող։ Վերջնական նպատակը սա Հայաստանի սննկացման, Հայաստանի խեղճացման, Հայաստանի քաղաքական ինքնությունը կորցնելու լավագույն միջոց է, ինչը իրենք անում են։ Միանշանակ սա տանելու է մեր ոչ միայն տնտեսական, այլ քաղաքական անկախության կորստի։ Դաշնակցական Արծվիկ Մինասյանի կարծիքով կառավարության կողմից արտահերթ նիստում բերված օրինագծերը ոչ միայն պետական պարտքի մասին օրենքը, այլև ակցիզային հարկի, հայփոստի վաճառքի եւ այլ օրինագծեր մատնում են տնտեսության վատ վիճակը։ Ես կարծում եմ, կառավարության գործողությունները ցույց են տալիս, որ այո, վիճակը վատ է։ Բայց այս օրինագիծը դրա մասին է վկայում։ Թե այս օրինագիծը, թե ակցիզային հարկի մասին օրենքի փոփոխությունները եւ թե նաեւ այլ օրենսդրական փոփոխություններ, այդ թվում նաեւ հայփոստի վաճառքի գաղապարը, որ առաջադրվում է, այս բոլորը վկայում են, որ վիճակը իսկապես ծանր է եւ կառավարությունը գիտակցում է, որ ծանր է։ Հիմա մեր առաջարկը, իմ առաջարկը հետեւյալն է, որ ոչ թե գնալ քողարկված կամ փակ աչքերով քաղաքականությանը, այլ հակառակը, բոլորի աչքի առաջ բացել, ինչ է տեղի ունենում, որպեսզի կարողանաս նաև հանրությանը ներգրավվես քո քաղաքականության մեջ։ Ժառանգությունից Զարուհի Փոստանջանն էլ կարծում է, արտահերթ նիստով իշխանությունը կարճաժամկետ լուծումներ է առաջարկում։ Հայաստանի Հանրապետությունը մտնում է խորը տնտեսական ճգնաժամի մեջ, եւ դրա նից դուրս գալու այս քայլերը կառավարությունը ոչ թե և կառավարությանը և այսօր գործող իշխանություններին տանում են այն ուղղությամբ, որ պետք են բարեփոխումներ, խորը բարեփոխումներ և ընդհանուր առմամբ քաղաքական կարգի փոփոխություն,
ոչ թե այդ ուղությամբ են գնում, այլ իշխանությունը երկարաձգելու ուղությամբ փորձում են այն ինչ որ ունի Հայաստանի Հանրապետությունը, դրանք օտարելու միջոցով երկարաձգել իրենց իշխանությունը։